Գլխավոր դատախազի թեկնածու Գևորգ Կոստանյանը այսօր շտապում էր ազգային ժողովի մի խմբակցությունից մյուսը, ներկայացնելու իր ծրագրերն ու լսելու պատգամավորների առաջարկները։ Առաջին հանդիպումը օրինաց երկիր կուսակցության խմբակցության հետ էր, որը տևեց մոտ 1 ժամ։ Մենք գտնում ենք, որ պարոն Կոստանյանի մոտեցումները մեր կողմից իհարկե դրական են գնահատվում։ Գլխավոր դատախազի թեկնածուի հետ հանդիպմանը հայ ազգային կոնգրեսը առաջինը հիշեցրել է 2008 թվականի մարտի 1-ի 10 զոհերի բացահայտված չլինելու փաստը։ Գլխավոր դատախազ Հովսեփյանը ոչ միայն չի բացահայտել այդ սպանությունները, այլ փաստեր ներկայացրին, որ նա ուղղակի պարտակել է։ Հայ ազգային կոնգրեսը անդրադարձել է նաև անազատության մեջ գտնվող հայ ազգային կոնգրեսի ակտիվիստ Տիգրան Առաքելյանի գործին և մի շարք այլ ԱՄԿ հարույց դատավարությունների։ Գևորգ Կոստանյանը պատրաստակամություն է հայտնել զբաղվել ներկայացված բոլոր հարցերով։ Տվյալ դեպքում մենք ուղղակի պետք է ելնենք այս պահին անմեղության կանխավարկածից, այսինքն մենք ինչ որ ժամանակ պետք է հետևենք նորանշանակ գլխավոր դատախազի գործունեությանը։ Պարոն Կոստանյան այսօր հասցրեց հանդիպել նաև Բարգավաճ Հայաստան և ժառանգություն խմբակցությունների հետ, որից հետո լրագրողներին հայտնեց, որ պատրաստ է խոսել միայն ապագա ծրագրերից, իսկ դատախազության թերություններին կանրադառնա Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի պաշտոնը ստանձնելուց հետո։